Աստված օրհնի ամենքիս, ինչպես որ խնդրեցինք Տերը մեզ տա մեր խնդրվածքը։ Խոսքը այստեղ են վերնակրել, որ ձեզ պետք է ներկայացնեմ, պետք է հաղտական լինել։ Պետք է հաղտական լինել, այսինքն որիստոնյան հավատացյալ մարդը, որ ընտրել է Աստուծո ճանապարի մեջ լինել, որ վիճակում ուզում է լինել։ Իհարկե մարտու նկատիունը մարտու հոգևոր վիճակը միշտ փոփոխական է, փոխվում է։ Աստուն նվիրված մարտը գնում է հักտությունից հักտություն, բայց անտարբեր մարտը թվում է թե բավարարում է իրեն պահանջը, բավարարված է իրենը զգում, կարծես թե նեյտրալ է, բայց նեյտրալ վիճակ չկա, անպայման հետ է գնում։ Թվում է թե նեյտրալ, բայց նեյտրալ վիճակ չկա կամ հետ, կամ առաջ։ Քրիստոսն իամարթը պետք է հետևի իր ընթացքին, անկախ իր վիճակներից, դեր մեզ բոլորիս ոգնի։ Այս արտահայտությունը, որ ես վերցրել եմ, պետք է հաստական դինել, ուրեմն հայտնության գրքում 7 եկեղեցիներին ուղված խոսք կա երկրորդ եւ երրորդ գլուխներում։ Հայտնության գրքի 2-րդ եւ 3-րդ գլուխներում 7 եկեղեցին ուղված խոսքա որտեղ այսպեսի ասում ուն կարթամ համաներից մեկը 7 եկեղեցիներին էլ այս արտահայտությունը ասում է 2-րդ գլխի 7-րդ համարը կարթամ այս բahin ով որ հախտում է նրան կյանքի ծառից ու դել կտամ որ ասո դրախտի մեջ է ամեն եկեղեցուն հախտողին տարբեր բաներ է խոստանում Սակայն այս արտահայտությունը, ով որ հախտում է, 7 եկեղեցիներին էլ ուղված է այս կոճը, որ պետք է դու հախտական դինես։ Եվ այս արտահայտությունը, որ ասում է, ով որ հախտում է, տեսեք, ով որ հախտեց, ինչու մի խնդիր ուներ, մի դժվարություն ուներ, որ որում հախտեց, բայց ով որ հախտում է, դա շարունակական ընթացք է։ Եթե մի ինչ-որ մի դժվարության հախտեց, մարտը հաջողվացե հաջողություն ունեցավ, շատ անգամ մարտիկ բավարարված են զգում, ինչ-որ մի հարցum հաջողված են լինում եւ կանգնում այդտեղ։ Էլ իրենց ողջորը ընթացքի, ողջոր աճին, ախտի աղդ, դախտական դինելու վրա չեն մտածում։ Սա շատ վտանգավոր է։ Ու կանգնում մնում են այդտեղ։ Այս արտահիտությունը ով որ հախտում է, միչե վերջ հախտակամ ընթաց պետք է ունենաս։ Սա է խոսում, սա նույնիսկ պահանջ է։ Եվ hiçestemի բան նոր ավելի པարզ դինի, այս 7 եկեղեցիներին ուղված խոսքը, որ խոսում է երկրորդ եւ երրորդ գլուխներում, առաջի գլխի վերջին մասում այս 7 եկեղեցիների նախքան անցնելը, սա է ասում Տերը՝ նո 19 համարում՝ գրիր Առաջին գրքի 19-ը, գրիր ինչ որ տեսնում ես, ինչ որ է եւ ինչ որ նրանից հետո լինելու է։ Երկու իմաստ իմ ունի, այն որ հիմա պիտի ասեմ ու դու գրես Հովանես։ Այս երկեղեցիները ներկա պահին կան, նրանք հիմա կան։ Երկրորդ իմաստը, որ ինչ որ դարերի մեջ պիտի լինեն։ 7 տարբեր ժամանակներ, որ պիտի լինեն դարերի մեջ։ Ուրեմն ը տարբեր եկեղեցիներ տարբեր դժվարություններ ունեն։ Ինչպես այսօր տարբեր նույն խմբում եղող հավատացյալ marked, տարբեր մեկնի խնդիրներն ու դժվարությունները ունի։ Ամեն մեկին է կոչի անում դերը, ով որ հաղթում է։ Այսինքն դու հետևիր, որ հաղթական լինես, հաղթության մեջ լինես, հաղթող լինես։ Տարբեր եկեղեցիներ տարբեր խնդիրներ ունեն։ Օրինակ Եփեսոսի եկեղեցուն, որ խոսում է, տեսեք, կարդում է, կարդանում է մի քանի տող, բայց բոլորը չեմ կարդալու։ Այս երկրորդ եւ երրորդ գլուխները կընթերեն Ձեզ սուղակի՝ դու կարդա տանը։ Մտածեք, այսօր ինչ լսեք, հետո տանը նորից արձարծեք, դրեք վերցրեք ինչ լսեցիք, նորից կարդացեք այդ հատվածները։ Ձեզ պետք են լինել եպե եկրոս քո քի առաջին համարից կարդում եմ եպեսոսի եպ եկեղեցու ըստակին գրիչ սա է ասում 7 աստղերն իր աչ զերկում ունեցողը որ 7-ը ոսկե ճրակականների մեջ մանե գալիս մեկնից դանից վերև ես չկարտացի աստղերը դա եկեղեցու առաջնորդներն են ճրակականն է եկեղեցիները այս իմ հսկողությամ տակ է եւ առաջնորդներ իմ ձերքերի մեջ են ասում են Գիտեմ քո ցորձերը եւ քո աշխատությունը եւ քո համբերությունը եւ որ չարերին չես կարողանում համբերել եւ ցորցեցիր նրանց որ առաքյալ են Ձեւանուն եւ չեն եւ գտար որ սուտ են նեղություններ կրեցիր եւ համբերություն ունես եւ իմ անունի համար աշխատեցիր եւ չթուլացար բայց քեզ դեմ այս ունեմ որ քո առաջին սերը թողել ես արդի շիր թե որտեղից վայրընկար եւ առաջ զղճա եւ առաջին գործերն արա։ Апа թե ոչ կգամ շուտով քես մոտ եւ գոչ ճրակակալը կշարժի միտեղից, եթե չապաշխարես։ Բայց այս բանն ունես, որ Նիկողասյանների գործերն ատում ես, որոնք ես եմ ատում։ Ովոր ականջունի թող լսե, ինչ որ հոգին ասում է եկեղեցիներին, ովոր հախտում է, նրան կյանքի ծառից ուտել կտամ, որ ասո դ്രാխտի մեջ է համարոթ ներկայացրեց տեր, Տերիսուսը, որ գիտեմ, որ ամբողջ ընթացքի մասին, քո աշխատանքը, քո համբերությունը, եւ բացական չեր ասում, որ ճարերին չես կարողանում տանել, պայքարում ես դրանց դեմ։ Սուտ առաքյալ ձևացողները, որ ձևանում էին առաքյալեն, բայց սուտ էին, դրանց ճանաչեցիր։ Սա Գովասանքով է ասում։ Ներություններ գրեցիր համբերից, ասում է՝ իմանու ունի համար աշխատեցիր եւ չթուլացար։ Եթե մեր կողքի մեր սիրելի մարդիկ, մեր սիրող մարդիկ, մեզ ուզենան օգնել, չեն նկատի, մենք չենք թուլացել, կարծես։ Հոգանք այսպես են, իрог չեն թուլացել, աշխատում են, իրենց ընտանիքում, ծերջապատում, բայց ցածուկ տեսնողը ինչ է ասում։ Տեր Հիսուս աստվածը, որ սրտերն է տեսնում, առաջին սերը թողելես։ Օրինակ քո շարժարիտները անում ես, բայց շարժարիտները փոխվում են։ Ես չեմ կոմպետան գալու բանը ասում եմ որ նույնիսկ եթե չափաշխարես, ուշադրություն չդարձնես որ քո սրտում փոփոխություն է եղել արդեն։ Առաջին սերը թողել ես։ Եթե դու չափաշխարես ճրակակալդ դեղից կշարժես, նույնիսկ եկեղեցին վնաս կկաշին։ Բառաշնորհքիքիքան կապած բանկա եկեղեցու ընդհացքը, չէ։ Եվ տեսեք, ասում է, ով որ հախտում է Եպիսիսի Կիրիթսոս Արշնուտին Կոչյանում հախտության ինչ արծի դեմ քո սրտում այդ զիրո փոփոխության ուշադրություն դարձու դարձի あり ଆ pašխարի այս նա ց խնդիրը այս խմի խնդիրը սա էր որի դեմ պիտի պայքարեն այո եւ մեջ է մեր մեջ էլ կլինեն մարդիկ որոնք կարող են աղոթեն, ընտերցանության ժամ տան, աշխատեն եւ չթուլանան, բայց ասն առաջին ծերը թողել էս Հանուն ինչի է սանում, հանուն տիրոջ, թե շարժարհիդ փոխվելը։ Ուշադիր եղիր, հախտող եղիր։ Այս ցոմբը այս հարցին պիտի ուշադրություն դարձնես, հախտության մեջ լիներ։ Զմիրիայի եկեղեցուն ասում է բանտարկություն եւ մահվան սպառնալիք կա քո առաջին։ Բայց anness մի խնդրի համար չի հանդիմանում, օրինալ ընթացքի մեջ են ընդառնում, բայց իրենց սրտում վախ կա սպորում էր բան նեղություն քաջալերում է մի վախեցիր ով որ հախտում է նրանց է այսպես է ասում երրորդ մահից չի վնասվի 11-ի օր դամը սրանց պայքարն էր սա դեմեր որ դու ունես կյանք havi տնական այս հավատով ապրի սա քո ախտության հիմքն է քրիստոս հախտել է մահվանը Ե, եւ տեսեք որ ոչ մի զորավոր լինի հիսուսը իր մասին խոսքի խոսում որոմ այս եկեղեցում սայ ասում առաջինը եւ վերջինը որ մեռած էր կենթանացավ մահից միបាន խեցիր քոտերը առաջինի եւ վերջնելն է սկիզբն նրանով է վերջնելն անողինելու եւ մեռած էր կենթանացավ քադյալերյանքի զորության հիմքը քրիստոսը իր մասին եղող падգամ տվեց Երորդ եկեղեցու՝ իհարկե Եփեսոսի եկեղեցուն էլ է իր մասին խոսում Տերը։ Կարթագ դուք սա, որцо նախանցից եմ ասել դուք կարծեք։ Ինչ եր խոսում, որ Եփեսոսի եկեղեցուն առաջին սերը վերականգնելու մասին մտածեին։ Իր մասին նորից խոսում է Հիսուսը։ Սակայն եթե մարդ անհոգ լինի, այդ իրավը լա չաշխատի օգուտ չունենա։ Երկրորդ Բերգամոնի եկեղեցու դժվարությունը՝ սուտ վարդապետություններ էին։ Եվ մարտիկ երկայն որ պահում էին այդ խմբում եկերեցում յող երկերեց, որ ականջ էին դնում ծուր ու մուր վարտապետությունների որ շատ վտանգավոր է ավերում է մարտու հավատը սուրբ հավատը ուզում է զորավոր հավատ ունենալ սուրբ գրային հավատ ունենաս դրանից դուրս աստծից չէ այլ նույն ոչ թե միայն քույտ հավատք է յայն, պուչ, հավատկ, այլ վնաս տվող ընդհանրապես որևիցի մի հարցի շուրջ որ պիտի աստուն ճանաչես եւ աստուծո զորանաս դրատեղ գრავում է մի ց, սուտը դրատեղն է գრავում այնպես չի ուղակի փուչ ավատկե այլ նաեւ դեղն է գრავել ճշմարտության ամեն մի սուտ ինֆորմացիա մի վնաս ունի դեպքում սուտ վարթապետությունն էլ մեծ վնաս ունի գործանարար եւ ի՞նչ էր, այս պայքար, որ, է այս Պերգամոնի 340-րդ համար պայքարը որ ովոր հախտում է Այս ու վարթապետությունների դեմ, որ մի թույլտուր եկեղեցում մտնի, մարտիկ սուր մդկերով առաջնորդվեն, եւ ամեն հավատացյալ պետք է ունենա իսրտում այսպիսի որոշում. եթե ես որոշել եմ ընտրել Հիսուսին հետևել, պետք է ինձ ինքսը պատրաստ լինի, որ ինձ մի խալմիք ինձ անում տեսնեն, ինձ ուղեն։ Որ լինի ցանում լինի այն ինչ որ աստծուց է։ Իմ հասկացողության, իմ հոգեվոր հարցերի ճանաչողության հարցում պիտի լինի այն ինչ որ աստծուց է։ Եվ եթե խոք ենանում ինձ համար, ասում են, չես ունի աստծուց չի սա թող մի վիրավորվի, քո ցիտը պատրաստեգիր, եթե ոչ հաղթության չես ասցնի, հաղթական չես տინი։ Պերգամոնի եկեղեցում էլ է ասում, որ ներկայացնում իր մասին, որ սա հասում սրած եксаիրի սուրն է ցողը որ ին վարթապետությունն է երկու սուր որ երկու կողմ ունի սուր խոսք խոսքն է դա երկու կողմ ունի միակողմանի չէ երկու կողմ ունի եթե մարտուն ասում է հավատա նաև ասում է հենազանդվիր եւ ասում է դավանիր նաև հավատքի բտուղ ունեցիր այնպես չէ որ Մարտի աշխարհի կյանքով ապրիած ես ձևանում եմ, որ փրկված եմ երկրորդ կողմնас մի ուր է այդ հավাতքի արցունքը։ Պտուղը սրած երկսայրի սուր։ Սուդ վարթապետությունների դեմ սրած երկսայրի սրով կելնի եւ այս հայտնությունը, որ երկու կող ունի, կեսամար հաղթության հիմքը։ Հավাতքի հիմք խոսքաստո, որ հաղթական դինես։ Նորից ուշադրություն դարձեք, بيرգամանի եկեղեցու հատացիանները պիտի ուշադրություն դարձնեին, بيرգամանի եկեղեցու առաջնորդին, որովհետև առաջին հերթին խոսք ուղում է նրան, եւ նրանով պիտի մաթուցվեր եկեղեցուն։ Մեր մեջ էլ կարող են լինել մարդիկ, որ թեև ուզում են հաղտական լինել, բայց հաջախակի օտարուսմունքների են ականջ տնում։ Միա տեսնենք, ես ինչ կարոզիչն ինչ, ինչ է խոսում։ Այսինչ երկի մեջ ի՜նչ լավ բաներ կան։ Երկեր կան, որ սուրբ արթոպետություններ են, երկ ուսուցում են այս։ Ականջ են դնում ու չեն նկատում, որ իրենց ճշմարիտ հավatքի վրա ինչո՞ւ բից քաշվեց այս երկի մտքից, կամ այս միուս քարոզությունը լսելուց հետևանք մնաց։ Իրենից տարավ մի սուրբ ճամաչողություն, ավետարանի խոսքից հայտնություն։ Դրա տեղը մի սուրբ բան նստեց աթորին սուր գաղապար հասկանում եք մարդ պիտի իրանցը չփորցի չթյունի վտանգիտակ ինքնավստահություն չանի ինչպես որ ասեցի որ ամենա վտանգավոր վիճակայինը որ երբոր մի հարցում հախտում ես կամ ինչ որ մի հարց բացահայտվում է հասկանում ես կամ ինչպես որ եպեսոսի եկեղեցուն գովեց Որasthen sut arakyanner ճանաչեցիz, որ չընթունեցիր գողեց։ Ուրեմն ես ամեն հարց գիտեմ։ Երբեմն հավատացաններ են այսպես մտածում։ Իսկ մի heart-ը լավ հասկացա։ Դեր ինձ ծացեց, ուրեմն ամեն հարց գիտեմ։ Դեր ինձ ասեց, ես քե շատ բաներ կսովորեցնեմ։ Ուշադրություն դարձրեք հայտնության գրքում, որ դարերի մեջ եղող ժողովրդին ուղղված խոսք է, ասում է Բերգամոնի եկեղեցու հրեշտակին գրի։ Իսկ դու ասում ես, Տերին ասեց. Ես քեզ կբացեմ, ասմի քո առաջնորդին է բացելու, նա է քեզ մատուցելու։ Դերը senz ասեց. այդ ինչ որ դու լսեցիր, վերցրեցիր, առանց քո առաջնորդի դերը չի անի։ Սա է ասում այդ մന്ത്രിան գրքում։ Նրա միջոցով պիտի անի։ Եվ շեղվելու ինքնավստահության է տանում այդ միտքը կամ գուցե տեսիլքը, գուցե երազը։ Իսկ մի արցուն հախտական է եղել, հախտեց ու ինքն է վստահություն գնաց, արդեն պարտվելու ճանապարի մեջ է։ Այս սուտ միաբանությունից կտրվեց։ Հախտող լինելու համար սուտ միաբանության մեջ պիտի լինես։ Գիտար այ եկեղեցուն խնդիր լրի ուրիշեր։ Այս երες սուտ մարքարություններ կա, որոնց դեմ պիտի պայքարեն եւ ժողովրդին սուտ մարքարությամբ բացտիցիան ամբարեական անառակություն է տանու Միկին։ Հանդիմանում է դերը, հանդիմանում է, որ առաջնորդին, որ Սանձդեմ կանգնի, նաեւ իր մասին է նորից խոսում, սայասում 18-ը, սայասում Աստովորդին, որի աչքերը կրակի բոցիպես են եւ նրա ա ոտները կարմրած բղնձիպես։ Նա տեսնում է ամեն ծածուկը։ եւ նա, ինչ որ խրատում է մարդուն, ճշմարիտ է, որովհետեւ անցել է մի ճանապար դարձիս կրակի միջով։ Նրա ոտքերը կարմրած բղնձի նման են։ Մի ճանապար անցավ, մի նեղություն անցավ, որ աշխարհն է տեսում, ոչ չէ հիմա քննում Հիսուսին ու ամբից է տեսնում մի դժվարությունով անցավ որ կարելի ասել ոչ մարդկության այդ բարդությունները դժվարությունները իր գլխով անցավ ու անարատ մնաց նրա հրատը նրա խոսքը առաջնորդությունը դեղ է բոլորին վստահ է դրան նրա խոսքը ճշմարտություն է փորձվեց նաև հենց իր կյանքում փորձվեց նրա հրատն ու առաջնորդությունը ճշմարտություն է կրակով անցած մեկն է խոսում Եվ այստեղ նաև, եթես ի՞նչ է Կոչանուն 24 համարից, իսկ ես ասում եմ ձեզ, եւ մյուսներին, որ Թիվատիրիա յումեք, որ այս վարդապետությունը ճունե՞ք, որ սատանային խորհուրդները չճանաչեցիք։ չշան, Ինչպես ասում են, ձեզ վրա ուրիշ ծամրություն չեմ գցի, բայց այն որ ունեք, ահեցեք միջև որ ես կգամ եւ ով որ հախտում է եւ իմ ցորձերը ապահում, ոչ միայն նրան իշխանություն կտամ ազգերի վրա ինչի ասում։ Այս եկեղեցում մի հատուկ մի այնպես ասենք օրնյալ զորավոր ապարխե ունեցող, որ աստով արթապետությունները բարձ ներկայացնում չունեն։ Չունեն եւ աստված է Տեր Հիսուսն էլ այսպեսի ասում՝ շատ սատանա խորութներ ունի, դուք չունեք այդ արթապետության խորամանկությունը տեսնելու, ես էլ քույլ չեմ դա ᱡեր կարողությունից վեր դժվարություն։ Հայրենի ու շահդրություն դարձեք, երբ որ հասնենք 6-րդ դերակցուն, այդտեղ չի ասում։ Ոնես բահիր ունեցածը։ Տարվելություն կար։ Կո մեջ լուրս ծառաներ կան։ Չի ասում այվարթապիտական խնդիրների մեջ դժվարություն ունես, հարուստ ես։ Իսկը տեսնեք։ Այս եկեցու կոչ հաղթական դինելուս է սայր, որ pidi pahir ինչ որ ունես։ Անպայման չի պիտի անցես ինչ որ նորությունների, չկա, չկա։ Եղածածը ինչ որ ունես, ինչ որ կրթվել ես, դա pahir։ Գուցե իրավիճակ լինի, որ չկարողանաս մեքտեղ հավաքվել։ Ինչ որ ունես, դա pahir, կրկնիս։ Մի ձանցրացիր։ Իսիր խաչի գործը։ Մի թուլացիր։ Ամեն անգամ Քրիստոսի խաչի գործը հիշելով զզորանալու եմ։ Կոփրկությունն է հիշելու, փրկված լինելը, ծրված լինելը դա է հիշելու։ Նրան նրանով Աստուած առաջին կանգնելու արժան լինելը դա է հիշելու։ Քո ախտությունը սա է, ով որ պահես այն որ ունես։ Որովհետև այն, որ տվել է քեզ Աստված Հիսուսը, գրակով անցածն է ինքը։ Ելքյանքում տեսար։ Այն որ դու սովորել ես, ճշմարտություն է, եւ Քրիստոս հարություն առավ։ Գրակով անցավ, հաղթական մնաց։ Նեղությունները նան չհաղթեցին։ Երբևիցե Սատանան նան չհաղթեց մեղքի մեջ գցեր։ Նա չպարտվեց։ Մի բիծ չեղավ։ Նրա բոլոր խորութները սուրբ են։ Ինչ որ ստացել ես, ինչ բաժին ստացել ես դա պահիր։ Սա քեզ համար հաղթական կլինի։ Սարդեսի եկ레ցուն 3-րդ գլխում խոսում է ուրեմն ներկայացնում է նորից համառոտ իրենքը, այս այսում 7 հոգիները եւ 7 աստղերը ունեցողը գիտեմ քո գործերը, որ անուն ունես թե կենթանի ես, բայց մեռած ես։ Այսինքն մեղք╚ն գործում են չեն նկատում։ Հոգեավոր մեռած վիճակ։ Արդուն եւ իր եւ հաստատ իր մնացածների, որ մեռնելու մոտ են, որ որովհետեւ քո գործերը, կատարյալ քո գործերը կատարել չգտա Աստու առաջին։ Արդի շիր թե ինչ տեղ, ինչպես ընդունեցիր եւ լսեցիր եւ պահիր ո՛վ ապաշխարի, ապա թե չարտնանաս ես կգամ քեզ վրա գողիպես եւ չես իմանա թե ո՛ր ժամում քեզ մոտ կգամ, բայց մի քանի անձիկ ունես Սարդեսի մեջ։ Սարդեսի մեջեր, որ իրենց հանդեսները չկեղտոտեցին եւ նրանք սպիտակներով ման կգան ինձ հետ, որ ուտեւ արժանին, ով ու որ հախտում է, նա սպիտակ հանդեսներ կհակնե եւ նրա անունը կյանքի գրկից չեմ ջնջի։ կպահեմ մի ըտանկի մեջին, որ կարող է կործանեն կյանքը։ Ջնջվեր նրանց անունը կյանքի գրկից։ Այդպիսի ըտանկի շեմին էին։ Չեմ ջնջի ովքեր, որ իրեն ցանարատ պահեցին։ Սակու համար հախտական ընդհացքի սարդեսի եկեղեցիներ ասում։ Ուշադրություն դարձեք, այս ինչպես եկեղեցիներին դեսում է տարբեր դժվարություններ ունեն, այնպես էլ անհատներ կարող են նույն եկեղեցում տարբեր դժվարություններ ունեն, տարբեր հարցերի շուրջ պայքար։ Գոշնասո հախտական ղերի կոդեմ այս հարցում դժվարություն կա։ Սատանան ձգքում է քեզ դեպի օկտագորցելով քո սիրտը, քո ցանկությունները մարմնավոր գերապարները, ծգտումներ, ակումները ուզում է դրանցով քեզ մեղքի մեջ գցել արդուն եւ իր։ Քո հանդեսները մաքուր բահի Քրիստոսի խաչի գործով նրանինով սրտված, որ պատրաստ դինես դիմավորելու Տերիսսին։ Օրնից է զաստված, հաղտական լինելու կոչ, շարունակական։ Եթե մի անգամ մեղքը մերժեցիր, սա չի նշանակում ինքնավստահության ասես։ Շարունակիր հետևել դիրոչը նրա խոսքով կո անձը նորից հետագա օրերի մեջ քնության մեջ փահել որ նկատես արթուն լինես որտեղ ճիստ վարվել ես որտեղ սխալ Ֆիլադելֆիայի եկեղեցին 2-րդ ժամանակի եկեղեցին է որի որաշ տեքստում խոսում 8 հա շուտով գալիս եմ երկրորդ գալստի ժամանակի մոտ ժամանակին յոհի եկեղեցին է որ տերը նորից խոսում է այս եկեղեցու են ասում է 쌓ի ասում surf-ը եւ ճշմարիտը որ Դավիթի բանալներ ունի որ բանում է եւ ոչ ոչ չի փակում եւ փակում է եւ ոչ ոչ չի բանում վերջում նորից կանդրադառնամ այս հատվածին գիտեմ քո գործերը ահա քո առաջի մի բաց դուրդրի եւ նրան ոչ ոչ կարող չէ փակել որովհետեւ քիչ զորություն ունես եւ իմ խոսքը պահեցիր եւ իմ անունը շուրացավ շատ ցին եք դարձնում ֆիզիկապես քիչ զորություն ունես բայց խոսք ունես vastapetutyun jashmarit unes pahits pahhetsirasune govume aha yes talis em satanay jogovkitsi ognerin vor irents hamar asumen te heryan yev chen ais sut en asum ahakanem narants vor kgan kovotneri arachi yev yerkerpagutyun kanne yev kchanachen te yes siretsi kes vor etev im hamperutsyan khosk pahetsil yes el kes k paem ayn portutsyan jamits vor galuye ais ashkhari vira vor portsey yergri yeresi vira bnakvoghnerin Ահա ես գանիսեմ շուտով բահիրային, որ ունես, որ ոչով չառնես կոպսակը, ով որ հախտում է սյուն կանեմ, նրան իմաստո տաճարումը։ 7-ից 12 համարները կարդացի երրորդ գլխի։ Դեսեք, այսեղ է կոչ կա հախտական եղիր, ով որ հախտում է թեմայս վերնագիրը, այնպես իմանալ որ այդ մեդ կավելի արթահայտիչ լինի։ Պետք է հախտական դինես։ Պետք է հախտական դինենք ով որ հախտում է շարունակական կոհախտական ընթացքին հետևից այս եկեղեցու պայքարը, নেգություններ, դժվարություններ, սուտ վարթապետություններ, սատանայի ժողովք, դրանից հալածանքներ, հակառակություններ, տարբեր տեսակ, ցանկ, ասեմ, ոնց որ ասած, բորդությունները տարբեր կողմերից էս վերջին ժամանակի եկեղեցու շատ ավելի բազմատեսակ շատ ավելի տարբեր կողմերից։ Բայց ի՞նչ է ասում։ Դերը իր մասին խոսում է։ Սա ի ասում սուրբը, ճշմարիտը, որ Դավիթի բանալիներն ունի, որ բանում է եւ ոչ ով չի փակում, եւ փակում է եւ ոչ ով չի բանում։ Խոսում է, է եկեղեցու առաջնորդի հետ եւ եկեղեցու առաջնորդը ներկայացնում եկեղեցին Քրիստոսի մասին։ Սուրբը, գիտեք չէ, ասենք անարատ լինելը Նրա արثار սուրբ լինելը որ չmegenչեց։ Երկրորդ դիմաստը Քրիստոս սուրբ է, նրա բարձը լինելը։ Նրա դի귿ի մասին է խոսում բարձը եւ բարձրյալը, որ բնակվում է սուրբ տեղը։ Նրա այս բնութագրերի, նրա աստվածային, այս կարողությունների մասին մանավան Քրիստոսի երկրորդ գալուստի շեմին շատ պիտի խոսվի։ Քրիստոս պիտի առաջնորդի, որ շատ խոսի, որտեղ դրա կարիքը ունի եկեղեցին։ Առաջնորդին պիտի ծացի եւ առաջնորդ խոսի այդ մասին։ Պիտի վածի Քրիստոսի ճշմարիտ լինելու մասին եւ ճշմարտության, Քրիստոսի ճշմարտության, նրա խոսքի ճշմարտույն ճշմարիտ լինելու մասին շատ պիտի խոսվի, որ ժողովուրդը հաստատուն հիմքեր ունենան։ Ճանաչի ավետարանի խոսքով դիր դեր Քրիստոսին Քրի եւ առաջնորդվի դեպի կյանք դեպի Քրիստոս Վերջերս Միլաս իղբայրը 7 գախնիկների մասին խոսեց եւ նայես ուղակի ասեմ սա նայես քոչը որ հետեվեք դրան մի օրինակ եմ ուզում ասել կարթալ նայեք ավելի մի հասկանաք ինչ հետեվել այսինքն ինչ 4-րդ ակավորած գրքում այսպես մի դեպք ի հայտ եկավ։ 4-րդ ակավորած գրքի 2-րդ գլխից եմ կարդում 9-10 համարները։ Եղավ, երբ որ նրանք անցնում էին Եղյան ասաց Եղիսեին։ Այս մի նախադասությունը հերիք է որ հիշեք պատմությունը։ Եղյան դիրոչ ցարան էր, Եղիսեն այդ ժամանակ ցարայում էր Եղիային։ Նրան հետևում նրա աշակերտներ, աշակերտ եւ նաեւ ծառայում էր։ Խնամք իրանում, հոգի իրանում, տարբեր հարցերում։ Եղիան ասեց Եղիսեին. «Խնդրիր, ի՞նչ անեմ քեզ համար։ Քանի որ քեզանից վեր չեմ առնվել»։ Ուշադիտ են դարձել, հայտնություն ունեն, երկուսն էլ գիտեն, որ շուտով Եղիան պիտի վերցվի, ապշտակվի։ Քանի դեռ քեզանից չեմ վերցվել, ասա, քեզ համար ի՞նչ անեմ։ Ես Եխ, երկսիքան չանցնք։ Դուք ինչ գوزեիք այդ պահին, որ Քրիստոսի երկրորդ գալստի ճեմին եք։ Ինչի ասում։ Եղեսին ասաց՝ «Թող քո հոգի կրկնապատիկը լինի ինձ վրա»։ Եղյո նոսեց դժվար ба խնդրեցիր։ Եթե ես քեզանից վեր առնվելիս դու ինձ տեսար, քեզ կլինի այնպես Բայց եթե ոչ չի լինի։ Այն ակնթարթին են, պահին, որ ինձ պիտի վերցնի Աստված։ Դու ինձ տեսար, կո խնդրանքը կլինի։ Կրկնապատիկ զորությունը կառնես։ Բայց ոչ տեսար չի լինի։ Այս եղիսեն ու շի ու շող հետեւում էր եղյային։ Ասում էր, ես ես ինչտեղ եմ գնալու, դու մնա այստեղ քավլիցի։ Չեմ մնա այստեղ, քեզ էլ պետքի գամ։ Հետեւում էր հետևից անցած որ այդ պահը բաց չթողնի եւ բաց չթողեց։ Գիրոշ կարքը վերից եկա, եղա ինվերսես, նույնիսկ բռնեց շորից։ Հաստրեց բռնել այդ ակնթարթին շորից։ Լավ, մեր օրերում ի՞նչ, եսա, ինչ եսա, վերչ, վերչո, է սա։ Ի՞նչ է սա։ Վերջի վերջո ասում եմ, філаթեսայի յեգեղեցու վրիշտակին գրի։ Այս պիտի բացահայտեմ նրան, եւ նա պիտի ներկայացնի ժողովրդին իմ մասին, եւ այս ինֆորմացիան պիտի հաղտական լինեն։ Հաղտական ընդտածք ունենան։ Արաշնորդների միջոցով սույն գրային ավետարանի հայտնություններին ոչ է վերջ։ Հարց այն չի, որ ֆիզիկապես իրենց կողքին կանգնես։ որ փեշից էլ բրնես հապստակվելուց իրանց էլ հապստակվես, դա չի հարցը, այլ եթե ի այն հայտնություներին, այս ուսուցմանը, որտերը դալիս է եկեղեցուն։ Դալիս է եկեղեցուն գրթություն եւ դալիս է ու պահանջում է։ Չեսնե խոսքս պահեցիր, ես էլ քեզ կպահեմ։ Այսպես հետեւից։ Հենց այդ տեքստում է ասում, նկատեցիք։ «Խոսքս պահեցիր, ես էլ քեզ կպահեմ»։ Թեմաներ կան, որ պետք է աստծո ողորմությամբ ինտերնետում մնում եմ, միացնեք, լսեք, մի հատ էլ լսեք։ Հետևեք այդ գախնիկները ուսուցումներ կան, որ լուրջ հայտնություններ են։ Ձեզ համար զորության հիմքեր, Քրիստոսի մասին հայտնություններ։ Հենց սա էր ասում Տերիսսը։ Ֆիլադելֆիայի եկեղեցու առաշնորթին, որ իր մասին պիտի հայտնի իր գանոստից առաջ։ Եվ հաճախակի Աստծո цаրաները Քրիստոսի մասի 만րամասնությամբ ավելի 만րամասնությամբ իր խոսեն ներկայացնեն, որ Աստծո ժողովուրդը Քրիստոսին ճանաչելով հաղթական դինի, զորավոր լինի։ Մենք ո՞մեր ֆիզիկական զորությամ չենք ապրում։ Մեր դիտուր շնորհքով ենք ապրում։ Եթե չեք համոզվել, աստված ողորմի Հա շուտ համոզվեք շատ դժվարությունների մեջ չտեսնեք դա որ իսկապես աստծո զերությունով եկ ապրում։ Մանավանդ այս վերջերս երբ խոսելու բան չունեմ։ Էն որ Պետրո Պողոս Արաքյան ասում է նրանով շնչում ենք, ապրում ենք եւ կանգ։ Ժողովուրդ, սա ոչ թե ճապազանցարծ խոսք է, այլ նույնիսկ ավելին է այդ խոսքի։ Այդ խոսքը խորությամ քանանք հասկանանք, ինտենսիվ կա ու ավելին։ Նրանով նույնիսկ շնչում ենք։ Կանք նրանով մտածում ենք նրանով, որ կարողությունն ենք մտածելու, սա պարկև է ոսցից։ Պահիդ ինչ որ ունես։ Հետևին այն ուսուցմանը, հետևին ինչպես Եղեսեն Եղիային հետևեց։ Այն հայտնությունները, որ Տերը գտա իշ ծառաների միջոցով, հետևին եւ հաղտակ կլինես, հաղթող կլինես։ Վերջին լավուտիկի եկեղեցու ժամանակը բան է հազարամյակի մեջ եղող ժամանակն է արդեն Քրիստոսի երկրորդ գալստից հետո եղող ժամանակն է Սատանան կապված երհազար տարի հազարամյակն է այն որ մահվան սпарնալիքեր, ստեղ չկա, ծուդ վարդապետություններ, ստեղ չկա։ Չարախոսություններ, բամբասանքներ աստծո առաների հասցեին ստեղ չկա մարտկային գործոններ ուրիշ տեսակ դժվարությունի այստեղ, տեսեք։ 14-ից կարդամ՝ «Լավիտիկը եկեղեցու ուրիշնակին գրիշ, սաի ասում ամենը հավատարիմ եւ ճշմարիտ վկան։ Աստու որ առածների սկիզբը։ Ինչ որ իր մասին ներկայացնում է, սա կարիք ունի այդ մարտը այն հավատալցյալը, որ ինք վերաբերվի այս տեքստը» քան դիմացի։ Գիտեմ քո գործերը, որ ոչ ծուրտ ես, ոչ տակ։ Օх, թե ծուփ դիներ կամ տակ, ղաղճ վիճակ։ Համարում ես, կես հավատացալ, բայց սիրտդ հավատքին ես չի։ Ուրեմն, որովհետև ղաղճ ես եւ ոչ տակ, ոչ ծուրտ, քես ի՞նչ փսխեմ ինձերանից, որովհետև ասում ես, թե ես հարուստ եմ եւ մեծացա, եւ ոչ ոչ մի բանի կարոտ չեմ ե հիլադեֆայ երկրից հակառակեր չի ասում աղքատ է, քիչ ձորություն ունես։ Դա նյութական զորության քանակի նյութական բաների, ասենք մարտա քանակի կամ հարստության ունեցածի մասին է։ Էստեղ էլ այն նյութական բաներով հարստացել էին հաջողություն էր։ Պտենց չէր, որ եսիմիշ պատերազմների վրա ինձ ահսերանում հարստացել էին։ Այդ ջին հաստել այնյուտական բաներում հաջողությամբ բայց ինչի ասեմ բայց չգիտես թե դու դժվար եւ ողորմելի եւ ախքատ եւ գույրես եւ մերկ հոգեորապես մերկ չես տեսում քո ակնկալությունը քո խալները բացթողումները ես ցրատ եմ տալիս քեզ ինձանից կրակում փորձված ոսկի ար եւ հարստանաս որ հարստանաս եւ սպիտակ անդերս որ հակնես որ կոմերգության ամոթի ջերևա եւ դեր դիրաչկրիտ որ տեսնես եւ որոնց ես սիրում եմ խրատում եմ եւ հանդիմանում եմ ուրեմն ջանկարա եւ ապաշխարի ահա ես դրան առաջին կանգնած եմ եւ ཐակում եմ եթե մեկը լսե իմ զայնը եւ դուրը բանա կամ մտնեմ նրա մոտ եւ ընտրիկ կանեմ նրա հետ եւ նա ինձ է ով որ հախտում է կտամ նրան որ Ինձ հետ նստի աթոռի վրա, ինչպես ես էլ հախտեցի եւ նստեցի իմ հոր հետ նրա աթոռի վրա։ Օրական ճունի Թորըսը ինչ որ ոքին ասում է եկեղեցիներին։ Այս մարդկանց խնդիրը, որի դեմ իրենք պիտի պայքարեն եւ հաղթցան հաստինս այ, հաջողություն ես, լավ։ Հիմա անպայման բדי նեղության մեջ, հալածանքի մեջն է որ արդուն լինեի։ Քսա դեպքում հաջողությունը մարդուն կարծես ուրախդրությունը գրավի, համարի իրեն բավարարված Եվ սորի ոչ تاک ոչ սար Համարում է դե գիտեմ խոսքը աղոթում եմ, եմ առողջել աղոտ կնալիծի ասում են հավատացիալ չես մի բան այն չի քո հետ աղոտ քե մարը դի նորմալ չի բայց սարերը գաղջ վիճակ իրեն քննելու երբ որ կանգնում է իրեն քննի ասում է ես ասթարեմ ուր արթոր չնեի մեքենա ունեն, հինա երրորդն, առանա հինգերորդն առա։ Ի՞նչ կապ ունի կարթալինելու հետ։ Ուեմարտիկ կան, որ չգիտեն քանի հատ մեքենա ունեն, ուրեմար դարթար են։ Մարտիկ կան, չգիտեն քանի հատ տուն ունեն, ուրեմար արթար են։ Ուհլա ձգտում են նորից ունենալ դարթարության չափանիշն է։ Ոչ։ Ասում են հղատեմ տալիս, ինձ անից ինչ է ասում։ Հրատեմ տալիս ինձանից կրակում փորձված ոսկի առ, որ հարստանաս եւ սպիտակ համձներ որ հักնես։ Դա Ավետարանի խոսքն է, հույդնությունն է, որ կրակով անցավ։ Հիսուս Քրիստոս երբ որ, ասում եք, նրա ոդքերը կարմրած կեղտ բռնձիպես էին, իր ապուրած կյանքը ցույց տվեց, որ իր խոսացածը ճշմարիտ է։ Գարցես այդ խոսացած իր ապուրած կյանքով տեսավ կրակով եւ Տերը և իր խոսքը, և իր වարտապետությունը։ Ինձանից կրակով անցած այդ ավետարանի խոսքն ալ ճշմարտությունի և քեսկածենի կյանքի, ճշմարիտ հարստությունս սա է։ Սա է ռուսկուց թանկը քեզ համար։ Եվ դու հաղթական կլինես։ Անգամ նրանից, որ կունենաս, դու անգամ նրանից ահգած կլինես։ Դու ավետարանի խոսքից լուսավորված ճանաչելով քո Տիրոջը, զորավոր կլինես։ Այս մարդիկ սառել էին այն աստիճան, որ կարիք ունեն, որ Տերն ասեր. «Լսեք ժողովուրդ, սա իասում հավատարիմն է։ ասում, հավատարիմ Ա, Ես հավատարիմ եմ»։ Կարիք ունեն այդ մասին լսվեր իրենց մոտ։ Այդ գաղջի վիճակի պատճառով էին ասել, որ այս թեման պիտի լսվեր իրենց մեջ։ Ես ջեմ ճշմարիտ վկան, այսպեսի ասում դերը։ Այս մասին խոսի կարոզի ժողովուրդ։ Ինչ մարդկանց եք հետևում։ Ինչ մարդկային գաղափարների Հիսուսի ըկայությունը ճշմարիտ։ Պատկերացնե՛ք մարդիկ կործրել էին այն վստահություն ավետարանի համատ, որ ասեմ, աստ ավետարանին հավատացեք։ Իմ խոսքին հավատացեք, սա պիտի խոսի 101-ի մեջ հաչախագի եւ Արարատների սկիզբը։ Սա տանան չկա բան, բայց պատկերացրեք մարդիկ կարիք ունենան այս հարցում։ Իմալք է շատ մարտի կարիք ունեն այս հարցը լսելու։ Հիսուսն է սկիզբը։ Նրանով է սկիզբը, նրանով է վերջը։ Նույն ժամանակում նույն եկեղեցում կարող են լինել տարբեր մարտիկ, որոնք տարբեր վիճակների մեջ կարող են լինել։ Ես տարբեր հարցերի շուրջ պայքարելու կարիք կա։ Արդյո՞ք պիտի լինի մարտը եւ ծիրոջ խոսքով իր անձ քնննի կանգնի աստուռաչին հախտական ընդհացքի վրա իր մտածի որըս ինչպես անցավ ինչ բացողում եմ տեսնում ինչ դրական կող ինչ հախտական կող մարդը ինքնակնության գա որ չընկնի վիճակից դերը ձեզ օշնի շողովուս ջան հետևական գեղեկ մինչև վերջ հախտական ընդհացքի նախանձավորness ասեմ զիրդ այդ ընդհացքի մեջ մինչև վերջ Միօր լավ կլինի, ունեցած껏 լավ կլինի, հաջողություն կլինի, միօր դժվարություն, նեղություն, բայց քո վստահությունը Աստուածը այնտեղ պիտի չփողվի։ Աստված ձեզ օժնի։ Աղոթք անենք։ Տերը մեզ օժնի եւ զորացնի։